մեզանից յուրաքանչյուր։ Հունվարի 23-ին Մարդու իրավունքների պաշտպանի եւ Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպանության համագործակցությամբ Տավուշի մարզի Իջևան խոշորացված համայնքում տեղի է ունեցել սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների կանխարգելում, իրազեկում եւ հասարակական գիտակցության ձևավորում թեմայով միջոցառում։ Միջոցառմանը ներկա են եղել Տավուշի մարզպետի աշխատակազմի, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչներ, ինչպես նաև թեմայով հետաքրքրված այլ անձինք։ Չեն գիտակցում, որ այդ ամենի հետևում իրական մարդկանց ճակատագրեր են։ Բացման խոսքով հանդես են եկել Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը եւ Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպան Մարիկե Մոնրոյ Վինթերը։ Անահիտ Մանասյանը անդրադառնալով սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների խնդրին նշել է, որ չնայած վերջին տարիներին իրականացված քայլերին, այն շարունակում է մնալ մեր հասարակության համար լուրջ եւ մտահոգիչ խնդիր, մարդու իրավունքների պաշտպանության եւ գենդերային հավասարության ապահովման տեսանկյունից։ Երբեմն թվում է, որ այս խնդիրը մեր հասարակությունում գոյություն չունի, բայց իրականության մեջ այն բավականին մեծ ծավալներ ունի եւ չափազանց կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք հասցեավորել հարցը եւ ոչ թե հասցեավորենք այդպես պարտադրանքի միջոցով ու պարզապես գաղափարների մասին խոսելով, այլ նաեւ մարդկանց ընկալումները փոխելու միջոցով։ Եվ դա էր պատճառը, որ Նիդերլանդների թագավորության դեսպանության եւ մեր հաստատության կողմից նախաձեռնվեց իրազեկման այս արշավը։ Միջոցառման շրջանակում ցուցադրվել է Շնորհավոր աղջիկ է ֆիլմը, որը նվիրված է սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների խնդրին։ Ֆիլմը ստեղծվել է Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպանության աջակցությամբ եւ անդրադառնում է Հայաստանում առկա այս հրատապ խնդրին։ Ես վստահ եմ, որ ֆիլմի դիտումից եւ քննարկումից հետո կարծրատիպերը փոխվելու են, որոշակի հանգամանքներ հաղթահարվելու են, որովհետեւ դա է ցույց տալիս նաեւ մեր փորձը։ Ու ուզում եմ հատուկ շեշտադրել, որ իրականում շատ կարեւոր է ոչ միայն մարդկանց համար, այլ նաեւ հենց մարդկանց հետ աշխատանքը, որովհետեւ մարդկանց հետ աշխատանքը հնարավորություն է տալիս նրանց ավելի խորությամբ դիտարկելու հենց իրենց վերաբերելի հարցերը եւ բնականաբար հաղթահարելու նաեւ դրանք։ I really hope that it will lead to a discussion, that people are not only watching. Շատ կարևոր է այստեղ հասկանալ, որ ֆիլմով մենք արշավով նաև ուզում ենք ցույց տալ, որ սա արշավ չի, որ մարդիկ կան, ֆիլմը նայեն գնան։ Մարդիկ պիտի ֆիլմը նայեն գնան եւ իրենք եւս պատասխանատու լինեն, ինչ որ բան էլ իրանք փոխեն։ Խնդիրը քննարկվի համայնքում, չլռեն բոլորը։ Եվ եթե տեսնեն, որ խնդիր կա, խնդրին պատշաճով արձագանք լինի։ Ֆիլմի ցուցադրությունից հետո անցկացվել է թեմատիկ պանելային քննարկում, որին մասնակցել են Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը, Նիդերլանդների թագավորության դեսպան Մարիկե Մոնրոյ Վինթերը, հոդված 3 ակումբի հիմնադիր ղեկավար Գայանե Աբրահամյանը եւ ԲԿՄԱ ֆուտբոլային ակումբի գործադիր տնօրեն Գագիկ Աղբալյանը։ Քննարկումը մոդերացրել է Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպանության քաղաքական եւ տնտեսական հարցերով պատասխանատու Լարիսա Հարությունյանը։ Ամփոփելով միջոցառումը Մարդու իրավունքների պաշտպանն ընդգծել է, որ նման նախաձեռնությունները կարևոր են ոչ թե պարզապես խնդրի շուրջ հանրային իրազեկվածության բարձրացման, այլ հավասարության եւ համերաշխության վրա հիմնված միջավայրի ձևավորման տեսանկյունից։ Անահիտ Մանասյանը շեշտել է ոլորտում խնդիրները լուծելու նպատակով բոլորիս ջանքերը մեկտեղելու կարևորությունն ու համապատասխան նախաձեռնություններին Մարդու իրավունքների պաշտպանի կողմից աջակցելու պատրաստակամությունը։